Hai asta nu adrbejană care în luțel sahmani harțe himnevelov horrtai în șrjanii carte znerivrea. Sa ca în ai gorți întață poți ci unere pahangiu. Cartume rusa stani de așnițian nahagahă. Ai jo oamenea care voră sahmani nirea viceacă carca vorelne. Eva stări harche aran rusa stani masna țuțian voci ce anel înară vorce. Carte znere vor înțuțe în taliste înci pe se anțel horrtai în șrjan nu miute în acan hara pentru țiunerii micef sahmane. Rusa stani bana chi gâl havor ștabumen. Îngățele Putine. Valdei hamajovum Vladimir Putine hai tarele vor pe chepai manner ստեղծել Ղարաբաղում երկարատև կարգավորման համար կողմերը պետք է գնահատեն խաղաղ գոյակցության առավելությունը։ Թուրքիան հայտնվել է ֆինանսական միջոցառումների աշխատանքային խմբի գործ ցուցակում փողերի լվացման եւ ահաբեկչության ֆինանսավորման դեմ պայքարը ձախողելու համար։ Որոշման արդյունքում Թուրքիան կարող է կորցնել ավելի քան 23 միլիարդ դոլար եկամուտ, ինչը ծանր հարված է Թուրքիայի տնտեսության համար, հաշվի առնելով թուրքական լիրայի ռեկորդային արժեզրկումը։ Կառույցը Թուրքիային մեղադրում է նաեւ ահաբեկչության ֆինանսավորման համար, ինչը Անկարան անհիմն է համարում։ Ղրղստանի բանակը թուրքական արտադրության բայրակտար տեսակի ԱԹՍ-ներ կստանա։ Անկարան արդեն իրականացնում է ղրղզական կողմի պատվերը։ ԱԹՍ-ները կառավարող օպերատորները արդեն համապատասխան դասընթացներ են անցնում Թուրքիայում։ Բացի բայրակտարներից Բիշկեքը պատրաստվում է ձեռք բերել նաև ռուսական Օրլան ԱԹՍ-ներ եւ այլ զինտեխնիկա։ Անկարան չպետք է ընդունի դեսպաններ, որոնք քննադատում են երկրի դատական համակարգը։ Այդ արել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը։ Ես արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուին ասել եմ, որ մենք այդպիսի ճոխություն չենք կարող թույլ տալ եւ մեր երկրում նման դեսպաններ ընդունել։ Ինչու են նրանք այդպիսի հայտարություններ անում։ Արդյոք դա նրանց գործն է սովորեցնել Թուրքիային։ Ո՞վ են նրանք, ասել է Էրդողանը։ Նրա խոսքով Թուրքիայի դատարանները անկախ դատական համակարգի լավագույն օրինակն են։ Դեսպանների նախագահություն կանչելու պատճառը այն էր, որ 10 երկիր քննադատել էր Թուրքիային ընդդիմադիր գործչին նոր մեղադրանքներ վերագրելու համար եւ կոչեր արել ազատացեկել նրան։ Տոնաղբալյան, Ուրեր։